ողջույն, սիրելիներս։ Լուսինը փոխում է իր նշանը եւ գտնվում է ցուլ նշանում։ Մայիսի 17-ին ժամը 16:35 րոպեից մինչեւ մայիսի 19-ը ժամը 22:44 րոպե։ Այդ օրը նաեւ Նորա Լուսին է։ Լուսինը ցուլ նշանում դա գեղեցկության, սիրո եւ ֆինանսի տունն է։ Երբ Լուսինը մտնում է ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղությունը եւ կանացի սկզբունքը։ Այս օրերը բարինպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն եւ գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը եւ կահույքի արտադրությանը, եւ այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության և կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապահների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Այս օրերին կարող եք գումար կուտակել։ Կարող եք գնել տուն, հողատարածք, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար։ Շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն։ Այս պահին սկսված սիրավեպը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լի կրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են իրենց պահում երեխաները։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված և դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին։ Տվեք նրանց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Այս շրջանը բարենպաստ է գլխամաշկը բուժելու համար։ Արդյունավետ կլինի մաշկի և հյուսվածքների մակերեսի վրա խորը ազդեցության հետ կապված պրոցեդուրաները։ Դիմակը քսելուց առաջ անպայման մաքրեք ձեր դեմքը։ Քսուկներից առավել հարմար կլինեն բիոակտիվ բաղադրիչներով և ծովային հավելումներով ճարպային քսուկները։ Ցուլը, կույսը և այտեղ ջուրը կարող են օգտվել ջերմացնող և հանգստացնող մերսումից, հարթեցնելով կնճիռները։ Խոյը, առյուծը և աղեղնավորը կարող են բուժվել մաշկի բորբոքումների դեմ, կատարել մազահեռացում։ Ձկները, խեցգետինները և կարիճները կարող են տաք կոմպրեսներ անել և թերմոլիֆտինգ։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է որովայնի ազդրերի և ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակունմային մերսումը և պասիվ մարմնամարզություն մարմնի այդ հատվածներում։ Լավ է մազերը բաց գույնով ներկելը, նաև հոնքերը հանելը։ Եվ իհարկե, առողջության համար ուշադիր եղեք ձեր պարանոցին, կոկորդին, ձայնալարերին, վահանաձև գեղձին և նշայ գեղձերին։ Վիրահատություններ կարող եք անել նվազող լուսնի ժամանակ, իսկ տվյալ օրգաններում ոչ։ Այսքան էլ, լավ եղեք։